Ramon'un basit atlatacağı bir nakatçı için anlatılan, yakalanan tarafı tabir formu
հարումներ։ Հնարումների հրավիվում են առաջին գործադուններ, հրավիվում են աշխատողներ, աշխատանքային կոլեկտիվ ներկայացուցիչներ, ինչպես նաև հասարակական կազմակերպությունների և հնարումները տասի մեջ են։ Ամենավերջում ամփոփելով նախագիծը պետք է ներկայացվի Հայաստանի Հանրապետության կառավարության հնարման։ Երկրորդ հիմնական ուղղությունը որպես փոփոխության նպատակ, ես առաջին անգամ նշեցի, դա իրավական պրակտիկայից վերանված վերլուծված գնահատվածքը լինելն է։ Երկրորդ ուղղությունը, ինչպես գիտենք, Հայաստանի Հանրապետությունը վավերացրել է Եվրոպական միջազգային սոցիալական խարտիան, աշխատանքի միջազգային կազմակերպության միջազգային կոնվենցիաներ և վավերացնելով այս միջազգային իրավունքի հաստատքները, ձեռք է բերել ստանձնել նաև որոշակի պարտավորություններ և բնականաբար այլ առկայ հետևորական ձևով իրականացնում նաև այդ հաստատքներին գործող աշխատանքային օրենսդրության պահանջների համապատասխանեցումը։ Եվ բնական է նաև, որ դա ևս գործ ընթաց է, որը իրականացնում է միջազգային համապատասխան կազմակերպությունների հետ համատեղ, այսինքն մենք ներկայացնում ենք զեկույցներ աշխատանքային օրենսդրության վերաբերյալ, եւ այդ զեկույցներում նաեւ հստակ առանձին հատուկ կարծիքի հնարավորություն ունեն սոցիալական գործընկերներ, ինչպես նշեցի, գործադուների հանրապետական միությունը եւ առողջապահության հանրապետական կոնֆեդերացիան, եւ այդ կարծիքները ամփոփելուց հետո զեկույցները ներկայացնում են համապատասխան միջազգային կազմակերպության մասնագետների եւ այնտեղից մենք ստանում ենք ամփոփումը և եզրակացությունները հարուստների և եզրակացությունների մեջ ես դա նշվում է այն դրույթները, որոնք որ, այսինքն չեն համապատասխանում խարտիայի կամերացիչ կամ առավել ստատեցման կարիքի անհրաժեշտությունն է։ Եվ այդ դրույթները արդեն հաջորդի բնականաբար նախագծերի միջոցով, ինչպես այս դեպքում առաջարկում են նրանց փոփոխություններ, համապատասխանություններ։ Հետևաբար, սա ևս շատ կարևոր նպատակադրում է օրենսդրության բարելավման միջազգային իրավունքի կողմերի համապատասխանեցման առումով։ Եվ եթե թույլ տաք, ես մակերջ նաև կորանադարան կողմեր մի քանի լուծումների կամ կողմեր մի քանի խնդիրների, որոնք արդեն առավել կարևոր պատկերը առավել տեսանելի դարձնեն։ Մասնավորապես այս նախագիծը ես այո, հակիր մի քանի կարևոր դրվագներ, որոնք որ տեղ է գտել նախագծում, մասնավորապես անհրադարձ է կատարվել աշխատանքի ընդունման հետ կապված հարաբերություններին, այսինքն աշխատանքային պայմանագիր, այսօր երկու հնարավորություն կա սահմանված աշխատանքային պայմանագիր և աշխատանքի ընդունման մասին անհատական իրավաբանական, այսինքն հրաման, որով որ կարելի է վերցնել աշխատողին աշխատանքի և ձևավորել հարաբերությունները, հստակ տարանջատվել են այս երկու հնարավորությունները, հստակեցվել է, որպեսզի այստեղ առկա տարանջատվությունները չխոչընդոտեն հարաբերությունների ձևավորման։ Հաջորդը վերաբերում է ապագա մասնագիտական աշխատանքային ստաժ հասկացությանը, իդեպ առավել է ստաժ սահմանվել, որովհետև դա հետագայում նաև այլ աշխատողի համար շատ կարևոր է իր հետագայում կարիերան անելու և, այսինքն, որոշակի հարաբերություններում դա ներկայացնելու։ Սահմանվել է աշխատանքային տարի անցկացությունը, որովհետև սա ուղիղ կապված է նաև արձակուրդի իրավունքի իրացման հետ և այլ աշխատանքային իրավունքների իրացման հետ, առավել մինչև այս հասկացությունը սահմանված չէր և տարանդարումների և տարբեր կիրառությունների տեղ են տալիս։ Եվ ամենակարևորը աշխատանքային գրքույկ վարելու գործադրի պարտավորությունն է հանդել, որովհետև արդեն ժամանակակից պայմաններում հնարավորություն է ձեռված, կա այդ հնարավորությունը, տեղեկատվական մեր տեխնոլոգիաների այս պայմաններում, այդ տեղեկատվությունը, ինչ որ արգայ աշխատանքային գրքույկում պետական մարմինների կողմից ստացվում է, գործադրումներ են ներկայացնում իրենց առաջնական հաշվետվություններով հանձնարարված հաշվառման համակարգի ներքո, և այդ տեղեկատվությունը, եթե արգայ է լավվում, այս դեպքում ավելորդ դերը դառնում բացարձակապես աշխատանքային գրքույկի վարմը։ Հանամանդեր դեպքում, երբ որ աշխարհի գործը, այդ հնարավորին գործը ցույց է տալիս, որ այդպիսի ընթացակար կամ աշխատանքային գրքույկներ չեն լավում, և սա լրացիչ ոչինչ է և գործադրուի համար և աշխատողի համար։ Հետևաբար նաև արտադրված է այս գործիքի անելը։ Ուրեմն հստակ կարգավորվել են նաև փորձաշրջանի ճակետն ավարտելուց հետո աշխատանքային հարաբերություններ
ընթացքը, այսինքն այսօր աշխատանքային մոնիտորինգը համաձայնված է փորձաշրջան մինչև 3 ամիս։ Դրանից հետո նոր պայմանագիր կնքել աշխատողի հետ պայմանագիրը շարունակվում, այսպիսի քննիներ են պրակտիկայում առաջանում եւ մեզ բազմաթիվ անգամ որպես միաձուլման դիմել են թե գործատուներ, թե աշխատողներ, որպիսի այս քննիերը առավել մանրամասն եւ հստակ կարգավորվի եւ իրավական քննիքը չառաջացնի։ Ուղիղ ու
Շնորհակալություն դերևս այսքան է ես։ Շնորհակալություն բանավի։ Ես ասում եմ, որ ես մասը կներկայացնեմ, այնից հետաքրքրում է նկատածիք, որ նաև մասնակցում են հանրային հնարավորություններին հասարակական սեկտորի ներկայացուցիչները։ Հիմա մենք ունենք 2-3 ներկայացուցիչ, ինձ հետաքրքիր է ձեր կարծիքով ինչ խնդիրներ են այս կարգավորում, այս արդյոք այս փոփոխություններով գործակալների թե աշխատողների շահերը շատ արդարացված է, որ նրանց նկատմամբ կա
տարբերակված արձակման նպաստ իրավունք։ Ես շատ եմ ստաշավակել, շատ եմ տվել գործատուին և դրա դիմաց ստանում եմ ավելի շատ արձակման նպաստներ։ Սա մյուս խնդիրը, և 31 խնդիր ես տեսնում եմ 105 հոդված փոփոխության մեջ, ես ուղղակի հոդվածները նշում եմ ծառայի կոնկրետ նախագծի հեղինակների համար, ծանուցման հետ կապված։ Փոփոխությունների առաջարկում նախատեսված է, որ եթե գործատուն ուզում է փոխել աշխատանքի պայման, էական պայման, որը աշխատողի համար ակնհայտ բարենպաստ է, ապա պետք չէ աշխատողին այդ մասին ծանուցել համաձայնությունը ստանալ։ Ինչ է նշանակում էական ակնհայտ բարենպաստ պայման։ Ո՞վ է որոշում դա բարենպաստ է այն ակնհայտ դրյալ աշխատողի համար, թե ոչ։ Եվ այս դեպքում, այսինքն քչացնելով գործատուի թղթաբանությունը, ինչին ես շատ կողմնակից եմ, չեմ ընդունում այն դիրքորոշումը, որ եթե բարենպաստ է, կամ գործատուն է գտնում, թե բարենպաստ է, որ դա կրկնակի աշխատավարձի բարձրացումը, իսկ ուծի աշխատող ակնկալում է երակի աշխատավարձի բարձրացում, եւ ինքը համաձայն չէ դրան, ապա վերաբերմունք որովհետեւ չի կարող արտահայտել, որովհետեւ կարգավորումը իրականացնումը մի փոքր փոխվում է։ Կան մի քանի խմբագրական հարցեր, որ այս փաթեթում չկա դրա առանձնացում, նույն աշխատանքի տեսչություն տերմինի հետ կապված։ Որը գիտենք, որ այդ մարդը փոխվել է, բայց մենք ունենք որ այս երկու մտրույթներ, որտեղ 119 հոդված է, որ ամբողջական ներկայացուցիչ չին աշխատանքից ազատելիս պիտի դիմեն տեսչություն։ Այս տերմինների փոփոխությունը ես ուղղակի ժամանակի սրության պատճառով ուզում եմ ամփոփել, որպեսզի հնարավորություն տա մյուսներին հարկավետվել։ Բարև ձեզ, դուք կարող եք ասել, թե հենց մոտավորապես նույն հարցի թե ուղի շահերն են, ասենք հազարակշռված են իր աշխատողի և գործատուի շահերը հավասարապես պաշտպանվում են այս փոփոխություններով, կամ դուք այլ խնդիրներ տեսնում եք, թե ոչ։ Ասած, ես որպես իրավաբան եմ հարցը, առաջին առաջին ոչ թե որպես ներկայացուցիչ, քանի որ մարմնորացան ֆեդերացիան ներկայացնում է եւ ավելի մասնակցել է նաեւ քննարկմանը մասնակցի հարի հարամաշը հավատության տեսակետից, հետո եթե դրասում եթե հետո դրասում բան ունենա երբ գործիքի դարձության մասով կասեմ։Thank you.
bir şey pa kalacağım anlatamam. Hep bu yedi hayatın relatifini, yes bu şekilde var mı? Hem tasvim desekli de hakim çınırı. Aşkın konkret olarak para verici nasıl? Այսինքն ձեր բարձիկով կոլեկտիվ հարաբերությունների մասով այդ հողությունները չկարողացած նդիրներ են մնում դեռ։ Միանգամայն շատ խնդիրներ են մնում և պետական տեսության հետ կապված է տեսել է կոլեկտիվ հարաբերության տեսակ, երբ որ հարաբերության նախագահային կամ ազատ պետքում տեսություն պետք է ուղարկես կան խնդիրներ, որովհետև կոլեկտիվ հարաբերությունները միանշանակ ամբողջ միաշխատանքային կոլեկտիվ և գործակալի հարաբերությունները, որոնք որ տողողության կարիք ունեն և այստեղ ինչքան ժամանակ է դրանք չեն բարելավում, որպեսզի այդտեղից գտնում են արդեն ոչ միայն իրավական հարաբերությունները, այլ նաև սոցիալական հարաբերությունները, քանի որ պրակտիկան ցույց է տալիս, որ միայն մանհատական հարաբերությունների վրա դնելով անհատական պաշտպանության միջոցը աշխատողի ունեն է մտել դատարան և դատարան պաշտպանել իրավունքները հիմնական, որը երկրորդ համաշխարհային կողմն է ցույց տալիս, որ սա այն ամենաարդյունավետ միջոցը չէ, որ կարող է աշխատողի իրավունքները պաշտպանել, այսինքն գոյություններ միշտ դատական ավելի արդյունավետ միջոցներ, որոնցից մեկը արհեստակցական միության միջոցը է, սոցիալական Եվ հենց ինքը նույն Եվրոպական խարտիան միավորման իրավունքը նշում, երբ որ Եվրոպական խարտիայից խոսում է, հենց միավորման իրավունքը հենց այնպես չի կարող լինել, եթե կոլեկտիվ հարաբերությունները չեն կայանում։ Սա այդ միավորման իրավունքը ճիշտ է արդյունքի մասին խոսում, բայց եթե դա չի իրականացվում, արդեն միավորման իրավունքը վերացական է դառնում։ Այսինքն սրա մասին դերևս ինձ շատ կարճ բարոյական Որովհետև աշխատանքի պետական տեսչությունը կոչված է ըստ աշխատանքային օրենսգրքի և այսօր է կոչված է, այդ ուղղված է կոչվող չէ դա չի հայտարարել, կոչված է իրականացնել հսկողություն և վերահսկողություն, աշխատանքային իրավունքի նորմեր գործակալների կողմից կիրառման նկատմամբ։ Եվ այսօր փոփոխություններ անել աշխատանքային օրենսգրքում այդ տերմինները փոխելով կնշանակի, որ մենք համապատասխանեցնում ենք օրենսգիրքը, որը ավելի բարձր իրավական ուժ ունի կառավարության որոշման։ Այն դեպքում, երբ պետք է լինի գրիվ հակառակը, նա մնավանդ որ դա չի բխում նաև Հայաստանի Հանրապետության սահմանադրության պահանջներից և չի բխում համապատասխան կոնվենցիայի պահանջներից աշխատանքի միջազգային կազմակերպության։ Ինչ վերաբերվում է կոնկրետ այս փոփոխություններին, ես չեմ անդրադառնա այն դրական դրույթներին, որոնք ամրագրված են և որի հետ մենք ասում ենք երկու ձեռքով կողմ ենք, բայց կան մի քանի սկզբունքային հարցեր, որոնք պետք է ամրագրված լինեն աշխատանքային օրենսգրքում և որոնք կարող են նպաստել և աշխատողի և գործատուի ոչ թե շահերի, նրանց շահերը միշտ բախվում են, ուղղակի որոշ չափով ամանգնելուն և համաձայնեցնելուն, ինչին կոչված է նաև սոցիալական գործընկերությունը։ Առաջինը դա այն դրույթն է, որի մասին մենք դեռևս 5 տարի առաջ էինք բարձրաձայնել, փոփոխություններ անելու ժամանակ աշխատանքային օրենսգրքում, դա արտադիր աշխատանքի սահմանման խնդիրն է։ Հայաստանի Հանրապետությունում և սահմանադրությամբ և աշխատանքային օրենսգրքով արտադիր աշխատանքը և պարտադիր աշխատանքը արգելված են։ Բայց եթե փորձենք պարզել ինչ է իրենից ներկայացնում արտադիր աշխատանքը, որը ունի նաև իր հետևանքները, մենք Հայաստանի Հանրապետության օրենսգրության ոչ մի իրավական ակտ նման դրույթ չենք, դա ամրագրված է միայն 29
Konvensiyonu aşkartanki müzazgayın kazmakerküsen gori de zanat ensuz dermasına getirdi. Bu iş ոչ ոք դերակ չի։ Հաջորդ խնդիրը, դրայի հետ աշխատանքային հարաբերություններում եւ աշխատողի եւ գործատուի համար հիմնական խնդիրը կայանում է աշխատանքի բարձրացման մեջ։ Աշխատանքի բարձրացումը բոլոր երկրներում կառուցվում է եւ իրականացվում է հաշվի առնելով գործատուին աշխատավարձը։ Գործատուին աշխատավարձը տարբեր ձևերով է աշխատում, որը մերոք նույնպես բացակայում է։ Ոչ մի ձև մենք չունենք։ Կամ միջին աշխատավարձի համամասնությունը հաշվի առնելու սահմանելու բազային աշխատավարձը գոյություն ունի սպառողական զամբյուղ հասկացությունը, որի հիման վրա հաշվարկվում է բազային աշխատավարձը մեր մոտ նոմանական գոյություն չունի։ Նույնիսկ կառավարությունը ուղղակի հայտարարում է, որ մինչև 17 թվականը կհասցվի 65,000 դրամ, եթե չեմ սխալվում, բայց ինչ գնահատություն կունենա այդ թիվը, ինչքանով կբավարարի մեր բոլորի աշխատողների սահմանադրական իրավունքը ունենալու բավարարքին սահմանակարգ եւ ինչ չափով դա համապատասխանի դրան ոչ ոք չի կարող ասել։ Այսինքն աշխատանքային ունես գրքով պետք է սահմանել նաեւ նվազագույն աշխատավարձի հասկացությունը, ինչ է երևում նվազագույն աշխատավարձը։ Հաջորդ դերևի թվորին մենք առայժմ մենք եղել ընդհանրապես հավաքել ենք կարծիքներ, բավականին շատ են կարծիքները աշխատանքային գրքույկների հետ կապված, այսինքն մեր ժողովական մտածումը այն առումով, որ առայժմ ժամանակը չէ վերացնելու աշխատանքային գրքույկների ինստիտուտը, եթե կարելի այսպես ասել։ Ինչու՞, որովհետև հաշվի առնելով այն հանգամանքը, որ Հայաստանի Հանրապետության տարբեր կառույցների հաշվարկներով աշխատանքային հարաբերություններում զբաղվածությունը ծվերը 50%-ից ավելի է կազմում, աշխատանքային գրքույկների բացակայությունը կարող է նպաստել ոչ կորբալ, այսինքն ծվերային աշխատանքի զարգացմանը, որը այսօր նույնպես գոյություն ունի և բավականին մեծ քաշ ունի աշխատանքային հարաբերություններում։ Չհրաշալով ձեր համբերությունը այս մասով սահմանափակում, եթե հարցեր կլինեն, նաև մեր դիտարկումներ ունենք, որը կարծում եմ նաև
Bir bazar tavsiye falan, bu tüneli beraber alınan renkler üzerine
օրինակ եթե չեմ սպառում հասարակական սեկտորի կողմից հիշեցվում ուժեղում է որ ավելի շատ պաշտպանում են գործատուների շահերը ավելի շատ բարելավում են դրանց վիճակը այս փոփոխություններով հիմա այդ խնդիրը կա թե ոչ թե այդ հավասարակշռում է որովհետեւ հավասարապես երկու կողմի շահերը ներկայացվեն Գիտեք, շատ կարևոր հարցերում ենք կանում և որպեսզի առավել օբյեկտիվ լինենք, հենց հիմա մեզ մոտ նստած, այսինքն բացի կարծում եմ պետական հիազորման ներկայացի շնությունները ներկայացնում են հարստակցական միություններ կամ առավելապես ներկայացնում են աշխատողների շահերի տեսանկյունը և կարծում եմ ներկայացված լինեին գործատուների շահերի ներկայացման կազմակերպումը ներկայացուցիչն է, բացառապես համոզված են, որ իրենք հրկայական չունեն նստակ նորմեր, և իրենք ասել, որ այս սա բերում է գործատուների համար լրացուցիչ պարտավորություն։ Գիտեք ինչ, մի բան ակնհայտի և սա փորձ ցույց տալիս, երբ որ որևէ կարգավորում կամ որևէ հարաբերություններ աշխատանքային հարաբերությունների մասին խոսքը, առավելապես ծանրացում է ների ուղղությամբ իհաշի մուսի, դա բերում է կարգավորման հետ վիճակը բերում է երկու օմանի կորուստը։ Ձին ավտոնավիճակով Սա բացարձակ իրավիճակ է եւ այո, երբ որ մենք անընդհատ ազատականացնենք գործատուների վիճակը կամ հակառակը, այսինքն առավել տանկ իրավունքներ աշխատողներին, առավել կարգավորումներ, առավել երաշխիքներ, սա է կբերի աշխատաշուկայի ուրեմն օբյեկտիվ իրավիճակի փոփոխության եւ ասենք օրինակ բավականա իրավիճակը աշխատաշուկայում աշխատանք կտրողների համար կրճատեն աշխատատերը և այլ։ Այս դատողությունները, որոնք առավելապես նաև տեսական են, ուղիղ գործնական նշանակություն են ունենում։ Հիմա ինչ վերաբերում է ձեր կողմից բարձրացված հարցին, որևէ մեկը չի կարողանա վերցնի որևէ նախագիծ և ասենք տենց կշռելով իջնի վերջնական և ասի, այ սա ուղված է, ասենք, չգիտեմ, աշխատողների շահերի պաշտպանությանը կամ այս սա ուղված է, որովհետև ցանկացած փոփոխություն ինքը ունի կոնկրետ նպատակ եւ այդ նպատակների դեր նպատակը այդ հարաբերությունների հավասարակշռության ապահովն է, որտեղ դա է արդյունավետ վիճակը, որտեղ իհաշի մեկի իրավունքի փորձեր ավելացնել մյուսի իրավիճակ կառավարումը, այս հարաբերություններում ամենայն դեպս մեր մոտեցումն է, որ չես կարողացնել։ Իսկ ինչ վերաբերում է 2010 թվականին եւ հիմա գործատուների առաջնահերթ խնդիր է դրվել վերացնել այն այդ ֆունդն է աշխատողինակ աշխատանքային գրքույկը, որը որևէ ձևով, որևէ խնդիր չի լուծում և գործատուի և աշխատողը, այլ ընդհանուր առմամբ դա առավել ծանրացնում է ուրեմն հարաբերությունների ձևակերպումները վարում է և այդ ծանրացումը կամ այսպես ասենք ավել գործիք, որևէ խնդիր չի լուծում, այս խնդիր է առաջացնում, դրանք փորձ է արվել նախագծով դրանց առաջ Հետո ինչ վերաբերում է պարտավորությունների գործատուների, ավելացել են նաև որոշակի պարտավորություններ, ես նշեցի պայմանագրի տրամադրիչ հաշվարկի կատարման դեպքում առավել հստակեցվել են դեր։ Կարգավորման կանոնների խախտման դեպքում կիրառվող աշխատանքից ազատման դրույթը ևս հստակեցվել է նախորդ այսօր օրինակ տարբեր իրավունքներ երկրորդ նկատողությունը շատ դեպքերում քիչ նկատողություն ազատում են աշխատողին աշխատանքից և սա դառնում է աշխատանքային վեճի խնդիր և լուծում է դատական կարգով, որովհետև օրենսդրի ձևակերպում այսօրվա ուրեմն տարակալման դեպք է տալիս։ Նախագծով առաջարկել է շատ հստակ ձևակերպում։ Ինչ վերաբերում է ասենք օրինակ ֆիզիկական գործատուի համակարգում, ինչպես են գործընկերները բարձրացրել, մենք տվել ենք նախագծով լուծում, չկար է լուծում նա ֆիզիկական հանց գործատուի առաջարկում, ուղղակի կարգավորված չէ։ Նախագծով առաջարկվել է, որ դա պետք է անի իրավահաջորդը կամ իրավահաջորդության կարգով, ենթադրենք, չի է, ծնողը, զավակը և այլը, եթե չկա, ասենք, ինչպես նշվեց համայնքում։ Հիմա այստեղ են իմ գործընկերները խնդիր տեսնում, մեկին են տեսնում, իդեպ ասեմ ես այդ մասով համաձայն, որ կարգավորվելը առաջարկվել է, բաց կարգավորումից մենք փորձել ենք որոշակի կարգավորումը։ Սա օգտակար է և գործատուի համար և առավելապես աշխատողի համար, եթե նկատի ունենան, որ ֆիզիկական հանց գործատուի համար, այսինքն այս դեպքում այդ առավելությունները դառնում են և բնականաբար է
այդպես կառավարումները առավելապես նրանից հետո վերաբերում են աշխատողին։ Եվ հիմնականում նաև ասենք բարձրագույն հետ կապված նվազագույն աշխատավարձին մասով պարոն Արաձյանը նշեց, մենք ունենք առաձին անձնական աշխատավարձի մասին։ Եվ ունենք առաձին հոդված կառավարում աշխատանքային օրենսդրություն։ Այո, այստեղ կարծում եմ մենք որ կառավարումները ավելի պետք է ընդլայնվեն և կառավարումները ավելի պետք է խորանան և նախարարության ծրագրում աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության այս տարվա ծրագրում դրված է կոնկրետ խնդիր միջոցառում, որի արդյունքում պետք է մշակվի նվազագույն ամսական աշխատավարձի ազդեցությունների գնահատման և դրա չափի ձևավորման մոդելի մշակումը։ Եվ գիտեք, տարբեր գոյություն ունեն արդեն տարբեր երկրներում գոյություն ունեն որոշակի փորձ առաջ ընկած և գնահատված փորձ, ասենք օրինակ հենց մի նվազագույն ամսական աշխատավարձի հետ կապված, օրինակ աշխատանքի միջազգային կազմակերպության համանուն կոնվենցիա, որը շատ պարզ ասում է, որ և պետք սոցիալական, և պետք տնտեսական գործոնները դրվեն նվազագույն աշխատավարձի հետ։ Հիմա բնականաբար ասենք պարոն Խառատյանը որպես արտադրական միության կոնֆեդերացիայի ներկայացուցիչ առավելապես անդրադարձավ սոցիալական համաշխատողի իրավունքի հետ։ Բայց մյուս տնտեսական խնդիրներ կա և նվազագույն աշխատավարձը մաղոր տնտեսական ցուցանիշ է և նվազագույն աշխատավարձի բարձրացումը, անընդհատ բարձրացումը և դրա հիմքում միայն գների ինդեքս դնելը կամ նվազագույն զամբյուն դնելը, դա էլ կբերի տնտեսական իրավիճակի բարձրացման և բնականաբար գործոնային ծախսերի ավելացում աշխատողի նկատմամբ կբերի տնտեսական ներդրումային միջավայրի խարտացման և աշխատատեղի կրճատում։ Դրա համար դրանք պետք է ամբողջության մեջ դիտարկվի և սպառողական գրերի ինդեքսն է կարևոր ծրագրանման համար և աշխատաշուկայում տիրողի իրավիճակը, գործազրկության մակարդակը, զբաղացման մակարդակը, այցում երիտասարդների զբաղացման մակարդակը, այս ամբողջի համատեքստում է հնարավոր գնահատել նվազագույն աշխատավարձի չափի ավելացման։ Եվ սա է մեր մոտեցումը, որով մենք ուզում ենք դրան առաջարկել։ Բաժամիջոցները ուրեմն շատ ուրախ եմ նաև որ իմ կողմից հարված իրավաբաններ ևս ներկայացրել զրույցին, ուրեմն աշխատանքային ուղեկցի բաժամիջոցների կառավարման տեղը չէ և իրավական գործիքը չէ։ Դրա համար կա Հայաստանի Հանրապետության վարչական իրավախախտների մասին ուղեկցի և քրեական ուղեկցի, որտեղ ձեր կողմից նշված առարկների համար նախատեսված են իմ կարծիքով շատ խիստ բաժամիջոցներ և երեխայի աշխատանքի և հարկադիր աշխատանքի իմաստով։ Պարոն Խառատյանը իրավացորեն նշեց հարկադիր աշխատանքը նույնիսկ համանատրությամբ է մեր երկրի արգելվում և նաև աշխատանքային օրենսդրուքով ես համաձայն եմ պարոն Խառատյանի հետ, որ օրինակ հարկադիր աշխատանքի սահմանումը որոշակորեն պետք է դեր գտնի նաև աշխատանքային օրենսդրուքում, չնայած որ Հայաստանը վավերացրել է աշխատանքի միջազգային կազմակերպության թիվ, եթե չեմ սխալվում, 29 կոնվենցիան, որը վերաբերում է հարկադիր աշխատանքին։ Այնտեղ մանրամասն տրված է, թե ինչ է հարկադիր աշխատանք և ինչպես մեր օրենսդրության բարձր նախատեսված է, մեր վավերացրած կոնվենցիան մեր օրենսդրության մաս է և ավելի բաց է իրավական ուժ ունի, քան ասենք օրինակ օրենքները, դա ամրագրված է Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ։ Եվ այստեղ այո, առավել տարածելու, իրազեկելու խնդիրներ մենք ունենք, բայց աշխատանքային օրենսդրքում ձեր կողմից, այսինքն այդ բաժամիջոցներին անդրադառնալ, եթե կան նման խնդիրներ, որ ավելի պետք է խստացվեն, ավելի կամ պետք է մերվել նույնիսկ, դրանք այլ ուրեմն իրավական ակտերով են կարգավորվում, հետևաբար աշխատանք մեր թեմայի կամ քննարկող հարցի շրջանակների դուրս է։ Եվ վերջում դուք ասեցիք, որ կողմ է ավելի պետք, իմ կարծիքով որպես աշխատանքային ծումբը մշակող աշխատանքային ծումբը ղեկավարող մասնագետի, մեր համոզմամբ և մեր առաջև դրված խնդիրները լուծելու իմաստով, սա տանում է առավելապես մոտեցում է հավասարակշռության։ Այսինքն մեր կայլ առաջ է դեպի այդ իրավունքների աշխատող գործադու, իրավունքների առավելացումը վերադարձման և հավասարակշռության ապահովումը։ Գիտեք, կարելի է աշխատանքային հարաբերություններում երկու կողմերը հիմնական կողմերը աշխատող և գործադու, իրականչելը ունի իր շարքը։
յուրաքանչյուրը ունի իր նպատակները։ Բայց կամ մի բայց, ոչ մի գործատու չի կարող առանց համապատասխան աշխատողի իրականացնել իր առջև դրված իր կողմից դեպային խնդիրները։ Եվ հակառակը, ոչ մի աշխատող, նույնիսկ ամենաբարձր որակավորում ունեցող, չգիտեմ, եւ այլն, փորձառություն, գիտելիքներ եւ այլն, չի կարող առանց համապատասխան գործատուի իրականացնել իր գունակությունները։ Այսինքն այստեղ խնդիրը կայանում է նրանում, որպեսզի այս երկու կողմերի, որոնք կանգնած են տարբեր ռևերներում, որոնք տարբեր շահեր ունեն, հավասարեցնել և դնել մեկ, ասենք, հարթակի վրա, որպեսզի և գործատուն, և աշխատողը գիտակցի և հասկանա, որ իր կողմից կատարվող աշխատանքը, իր կողմից կատարվող գործողությունները մյուս կողմին վնաս չեն հասցնում։ Ցավոք սրտի, մեր մոտ առայժմ Հայաստանում նման մոտեցում բացակայում է, դուք ինքներդ շատ լավ գիտեք, եւ բոլոր միջազգային նորմերի տեսանկյունից, թե աշխատանքի միջազգային կազմակերպության, թե եվրոպական սոցիալական խարտիայի տեսանկյունից եւ պահանջներից, հիմնական պահանջը, հիմնական դրույթը դնում է դա, որպեսզի կողմերը կարողանան համաձայնեցված գործողություններ իրականացնել աշխատանքային հարաբերությունների ընթացքում։ Դա լրիվ նոր ձևաչափ է, նոր մշակույթ է, որը գոյություն չուներ Հայաստանում, հանրապես ոչ գործատուների շրջանում, ոչ աշխատողների շրջանում, դա ձևավորվող մի կառույց, եթե կարելի այդպես ասել, կա որակագրված աշխատանքային օրենսգրքում, և առաջին քայլերն են այսօր արվում Հայաստանի Հանրապետությունում այդ ուղղությամբ։ Եվ այդ տեսանկյունից մենք ցանկանում ենք նաև երևի կանենք այդ առաջարկությունը, այստեղ հնչեց խոսքը դրա մասին, որ վեճ առաջանալու դեպքում, գործատու աշխատող վեճ առաջանալու դեպքում լուծումը տրվում է դատարանում։ Դա բավականին երկարատև և անարդյունավետ գործընթաց է մի կողմի համար, որտեղ մի կողմը միշտ պարտված է համարվում, և այդ տեղողությունը մեծ ունեցող մեծ վնասներ է կրում նաև ֆինանսական, թե գործատուն, թե աշխատողը, որպեսզի այդ խնդիրը հնարավոր լինի լուծել նաև ձեռնարկությունում, կազմակերպությունում, այսինքն որոշ հարցեր չգնան հասնեն դատարան, թե գործատուի կողմից բարձրացված հարցերը, թե աշխատողի մոտ արդեն առաջացած խնդիրները։ Շնորհակալ եմ, պարոն Ղարաձյան, ինչ է մաս։ Հա, պարոն Ղարաձյան, հարցս ես համոզված եմ ուղղակի, որ աշխատանքային գրքույկը բացառապես չի կարող աշխատանքային գրքույկի վարումը այս պայմաններում, հիմնականում որ պայմաններում բացառապես որևէ առողջություն չունի մեծացման կամ փոքրացման ցերի, սա իմ մեր համոզումն է եւ մեր վերլուծությունների արդյունքն է, փորձեմ երկու կետով հիմնավորել։ Առաջին, այլևս Հայաստանի Հանրապետությունում ներդրված է աշխատողների անձնավորված հաշվառման այսինքն այդ տեղեկատվությունը այլևս էլեկտրոնային եղանակով հասու է և պահպանվում և նաև անընդհատ թարմացվում է օրենքով սահմանված, օրենքով սահմանված պարբերականությամբ։ Եվ գործատուի պարտավորությունն այդ տեղեկատվությունը տրամադրել և այլ։ Սա մեկն է, այսինքն կա այդ տեղեկատվությունը պահպանվում է այն ինչ որ թղթի վրա է գրված, և շատ հաճախ դրանք կերծվում են, և այսօր ամեն մի աշխատող, ասենք, կարող ունենա, ասենք, յուրաքանչյուր մի քանի գրքույկներ։ Եվ այստեղ այդ գրքույկը ընդամենը, եթե չեմ սխալվում, 1000 դրամով վաճառվում է և կարող ես առնել, վարել և գործատուն որևէ պարտավորություն չունի և հնարավորություն է չունի ստուգելու աշխատողի դա առաջին գրքույկն է, թե այն երրորդ գրքույկն է։ Եվ երկրորդ հաջորդ հիմնավորմանս մեջ բերումը հետևյալն է, որ եթե գործատուն և աշխատողը որոշել են առանց պայմանագրի, առանց օրինական ձևակերպումների և հիմքերի ձևավորել է հարաբերությունները, ինչ կա
կարող է անել աշխատանքային գրքույկն ես դերքում, որը դրված է ասենք մեր տան ուրեմն պատշգամբում։ Որևէ ձևով չի կարող արդարել, որտեղ ես գնալով աշխատանքի կա, հիմա այդ գրքույկի պահանջը կա թե չկա։ Իսկ երբ որ պետական մարմինը հայտնաբերում է անօրինական աշխատող, հսկողություն վերահսկողություն իրականացնող մարմինը, այս դեպքում նա չի հարցացին ոչ թե աշխատանքային գրքույկով է դա հայտնաբերում, այսինքն ոչ թե այդ գրքույկը պետական մարմինան է նայում, եւ բնականաբար գործատու երբ որ վերցնում է առանց պայմանագրի աշխատող, բնական է, չէ՞, այսինքն ցանկացած պարագայում դա պրիմիտիվ մտածելակերպան ունիս, նա չի լրացնի աշխատանքային գրքույկը, այսինքն լրացնի աշխատանքային գրքույկ փաստ դարձնի, որ նա աշխատող եւ չկնքի աշխատանքային պայմանագրի չվճարի արգել, դա ես կարծում եմ անհրամանական է եւ նույնիսկ այդ այսինքն դրա մասին քննարկել նաեւ, եւ այս դեպքում որևէ ձևով եւ նաեւ այն հանգամանքը, որ եթե չեմ սխալվում, բացի Հայաստանից 1-2 երկրում է մեր ուսումնասիրած, որ կա այդ գրքույկը գործողության մեջ, հա, 1-2-3 երկրում, այսինքն եւ ունենալով արդեն, չէ, զարգանում են անդադար հարաբերությունները, հասարակական այդ աշխատանքային պետական կարգավորումը, ինստիտուցիոնալ հնարավորությունները, տեղեկատվական եւ այլն, եւ ավելորդ է դառնում գնում նպատակ ունեցող, իսկ գնում աշխատանքային գրքույկը նախորդիվ կատարել է իր գործառույթը, որտեղ չեն ունեցել տեղեկատվական ապահովման այս հնարավորությունները, եւ եթե դրա հետ կապված եթե շարունակեմ նաև անդրադառնամ մեր գործընկերերի նաև բարձրացված խնդրին, աշխատանքի պետական տեսության խմբագրման հետ կապված օրենքում, ես տեղեկացնեմ, երևի մեր գործընկերները տեղյակ չեն, կա նաև Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարության կողմից շրջանառության դրած տեսչական բարեփոխումների փաթեթ, տեսչությունների մասին նոր օրենքով եւ նրանից փոխող այլ օրենքներում փոփոխություններ, որտեղ հստակ անդրադարձ է կատարվել նաև աշխատանքային օրենքի եւ աշխատանքի պետական տեսչության այս միաձուլման, իդեպ ասեմ, որ ոչ թե վերացվել է աշխատանքի պետական տեսչությունը, աշխատանքի պետական տեսչությունը միաձուլվել է ուրեմն ծառայտարագիտելի պետական տեսչությանը, եւ այո, դա միաձուլվել է եւ դա գտնվում է հիմա մեկ այլ գերատեսչության ենթակայությամբ, առողջապահության նախարարության, բայց սա որևէ ձևով, այսինքն չի հակասում ոչ սահմանադրությանը, ոչ օրենքին, եւ հիմա այդ փոփոխությունները գտնվում են շրջանառության մեջ, եւ այդ փոփոխությունները կշարունակվեն, ավելորդ կմնեն, եթե եւ դրանք գտնվում են արդեն կառավարության քննարկման փուլում եւ ավելի առաջ ընկած են քան այս նախագիծը, եւ ավելորդ կմնեն եւս մեկ անգամ անդրադառնալ այդ փոփոխությունների։ Իսկ ինչ վերաբերում է կոլեկտիվ աշխատանքը ուղղվելով բարետից անդրադառնալ նաեւ իսկ գործընկերոջ բարձրացած խնդրի կոլեկտիվ աշխատանքային հարաբերություն, բնական է, որ դրանք շատ կարեւոր են, եւ որևէ մեկը չի արդարում, առանձին գլուխներ կան աշխատանքային օրենսդրություն դրա վերաբերյալ, եւ ավելի 2010 թվականին ամբողջությամբ փոխվեց այդ դրույթները, մեծ փոփոխությունների ենթարկվեցին, այդ թվում աշխատանքի միջազգային կազմակերպության փորձագետների մասնակցությամբ, եւ բնական է, որ այստեղ նաեւ կային տարբեր կարծիքներ, տարբեր մոտեցումներ, եւ ես այն համոզմանը չեմ, եւ չեմ կիսում միայն այն դիվորժը, որ միայն դրույթ գրելով, հա, այդ եղած դրույթները եթե կյանքի կոչվեն, դրան եւս կարծում եմ բավարարել, որպեսզի հնարավոր դառնա կոլեկտիվ աշխատանք, կոլեկտիվ աշխատանքային պարբերությունների պրակտիկա ձևավորելը եւ այդ սովորի ձևավորելը, դա 1-2 տարվա փոխարացել նշեց, որ աշխատանքային օրենսգիրքը այս նոր հարաբերությունները, նոր մոտեցումներով, հա, դրանք նոր են եւ դեռ պետք է արմատավորվեն մեր գործարար միջավայրում, մեր դիտակցության մեջ եւ մեր պրակտիկայում, եւ այստեղ ակնկալել, որ միանգամից մենք ունենալու ենք կոլեկտիվ բանակցությունը, ինչպես ասենք զարգացած երկրներում, Գերմանիայում, Ավստրիայում եւ այլն, ունենալու են կոլեկտիվ պայմանագրեր, կոլեկտիվ համաձայնագրեր, երկրորդ երկու, եւ այդ պրակտիկա միանգամից մտնելու է, ես այդ կարծիքին չեմ, եւ ես նաեւ չեմ կարծում, որ իրավական կարգավորումը այսօր աշխատում է հարաբերությունների զարգացմանը, ընդհանրապես դա պրակտիկա է, որ պետք է անընդհատ զարգանա, եւ այստեղ հանրային իրավունքում, այստեղ բոլորիս դերը եւ պետական մարմինների եւ հասարակական կազմակերպությունների եւ առանձին գործատուների եւ աշխատողների եւ հատկապես նաեւ աշխատողների եւ գործատուների շահերը պաշտպանող կազմակերպությունների գործն է, այստեղ առավելապես դրանց համաձայն։ Հրաժարականը բանալի, ծավալ քարաձայնը դա չի, երկու բանն ունի արդյունք։ Այո, անպայման։
հետ եւ պետական ծառայությունների հետ։ Տեսեք, այսօր գործում է աշխատանքի պետական տեսության մասին օրենքը։ Դա վերաբերում է օրենքը։ Երբ այդ փոփոխությունների արդյունքում ստեղծվեց առողջապահության նախարարության աշխատակազմի առողջապահական պետական տեսություն, որը նրա իրավաճույքը այդպես էլ գրված է, որը չի կարող լինել իրավաճույքը, չի կարող լինել իրավաճույքը, որտեղ նա իրավաբանական անձ չէ, սեփականություն չունի, եւ այլն, եւ այլն, եւ այլն, նա իրավաճույք չէ։ Այսինքն այստեղ խնդիր է, բավականին լուրջ, այսինքն այստեղ խոսքը գնում է նրա մասին, ինչպես ասաց պարոն Տաթևոսյան, դերեր գիտակցությունը, պահետիսյանը ներողություն, որ մեր գիտակցությունը, մեր մոտեցումը, մեր վերաբերմունքը այս հարցերի նկատմամբ պետք է փոխվի, պետք է փոխվի, այո։ Այլ ոչ թե, ոչ թե մենք գործենք իրականացնել որոշակի քայլեր այսօրվա պահանջների ձեռներով, այո, այսօրվա պահանջների ձեռներով նույնպես պետք է իրականացնենք քայլեր, բայց պետք է նաև նայել մի քիչ առաջ։ Այստեղ խոսք գնաց նվազագույն աշխատավարձի մասին, որ բավականին բարդ է դա իրականացնել, կարող է շատ վատ եւ բարդ հետևանքներ ունենալ եւ այլն, եւ տնտեսական առարկա, իհարկե հասկանալի է, մենք էլ ենք բայց չէ որ կանայեվար ճանապարհ, կանայեվար ճանապարհ, երբ պետությունը հայտարարում է կյանքի գինը, պաշտոնապես մենք Հայաստանում ամեն ինչի գինը ունենք, կյանքի գինը չունենք։ Մենք ունենք նորից ընդգրկնում բավարար կենսամակարդակի իրավունք, որ ապահովված է սահմանադրությամբ որպես քաղաքացու հիմնական իրավունք, բայց ո՞րն է այդ իրավունքը, ինչպես է իրականացվում, մեխանիզմը ինչ չափի է ինչ երես ներկայացնում, ոչ մի տեղ չկա դրա մասին ասված։ Եվ նվազագույն աշխատավարձը պարտադիր չի Բաղվանից կամ 2015 թվականի հունվարի 1-ից համապատասխանեցնել այդ բավարար կենսամակարդակի կամ նվազագույն ՍԱՄԳԵ արժեքին, ոչ, ոչ, պարտադիր չի։ Ուղղակի հայտարարել, որ կազմում է այսքան, եւ պետությունը աստիճանաբար քայլ առ քայլ 10 տարվա ընթացքում կլինի 15 տարվա ընթացքում, 20 տարվա ընթացքում, չգիտեմ, կհաշվարկ է պետք անել, դա պետք է նստել, մտածել, նշել եւ այլն, կհասցնի նվազագույն աշխատավարձը այդ մակարդակին, որովհետև նորից եմ կրկնում, միջազգային նորմերը, աշխատանքի միջազգային կազմակերպության համապատասխան կոնվենցիան ասում է, որ նվազագույն աշխատավարձը սահմանելիս, այո, պետք է հաշվի առնել տնտեսության վիճակը, երկրի եւ այլն այդ հարաբերությունները, միջին աշխատավարձը նույնպես, բայց որպես առաջին պայման դնում է աշխատողի եւ նրա ընտանիքի անդամների, ընտանիքի Ա և Բ դիտերով, առաջին եթերի, Ա և Բ, առաջինը աշխատողի եւ նրա ընտանիքի անդամների պահանջմունքներն են հաշվի առնում, որովհետեւ աշխատողը, որը չի ստանում բավարար իր պահանջմունքները, իր ընտանիքի երեխաների, չգիտեմ, անդամների պահանջմունքները բավարարելու, աշխատավարձ չի կարող արդյունավետ աշխատել, ինչ ակադեմականության մասին կարող է խոսք լինել, եթե նրան կայուն հարաբերություններ չեն գործատուի հետ, իսկ դա հիմնական սկզբունքներից մեկն է, կայուն հարաբերությունները աշխատանքային հարաբերությունները, որ աշխատողը շահագրգռված լինի տվյալ գործատուի հետ շարունակել իր հարաբերությունները, իսկ գործատուն իր կողմից իր հերթին նույնպես ցանկություն ունենա եւ շահագրգռված լինի շարունակելու հարաբերությունները տվյալ աշխատողի հետ։ Շնորհակալություն մյուս մեր սուրերին արտակերտ հնարավորություն տա, սակայն հնարավորություն մնա համառոտ հագեր ժողովրդի մեր ժամանակապետ սպարտ։ Ես քանի որ աշխատանքի պետական տեսության անվանման վերաբերյալ առաջին խոսքը ես ասացի, որ ես գրքի փոփոխությունները կապված։ Խնդիրը ոչ թե հիմա եթե խոսենք ճիշտ դեր սխալ է դա այն հարցության մեջ իրավահաջորդ է, թե ոչ, սա այսօրվա քննարկման թեման չէ։ Իմ ասելիքը հետևյալն է, որևէ իրավական ակտոն, որպես իրավաբան եմ ասում, չի նշվում գործող պետական մարմին, ավելի մարմին անվանումը այդ օրվա գործող վիճակը։ Եթե դա կառավարման լիազոր մարմին է, ուղղակի պետք է նշվի կառավարման լիազոր մարմին, անկախ նրանից, թե մենք որ կոնվենցիայի շրջանակում ենք միացել այդ միջազգային պարտավորությունը ստանձնել։ Ես հասկանում եմ, որ մենք ունենք ուսում ենք կոնվենցիա աշխատանքի տեսչության, բայց պետական մարմնի անվանումը իրավական ակտում գրել իր անվանումով գործող, դա այնքան էլ ճիշտ չէ, վաղ անվանումը բերում է նոր օրենսդրության փոփոխություն։ Իմ ասելիքը զուտ դրան է վերաբերում,
Անդրադառնալով փոփոխությունների փաթեթին, ես ուզեի աշխատանքային խմբի ղեկավարի ուշադրությունը հրավիրել այն հանգամանքի վրա, որ երբ որ խոսում ենք պատժամիջոցների մասին, ես առաջարկությունները հիմնավորող փաստաթղթում տեղեկանում, չտեսա նաև անպատասխան փոփոխություններ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենս գրքում, մինչդեռ փոփոխությունների փաթեթում շատ լավ հստակեցված է աշխատանքի ընդունման 2-5-ը, պայմանագիր կամ անհատական իրավական ակտ։ Մինչդեռ վարչական իրավախախտումների օրենս գրքում կապված, ըստ որի անհատական աշխատանքի համար գործադրուի նկատմամբ նշանակվում է գան 50,000 դրամի չափով, բայց այդ հոդվածը վերնագրված է, որ անհատական աշխատանքը միայն առանց պայմանագրի կատարվող աշխատանքն է, այսինքն օրենսդիր այստեղ մոռացել է անհատական իրավական ակտը հիշատակել, հետևաբար սա ևս պետք է մտցներ պատենտային փոփոխությունների մեջ։ Եվ մեկը առաջացել մի կարևոր խնդրի, որ կարծում եմ այս պատետը պիտի լուծել, բայց այդ լուծումը չի տվել, այլ պրակտիկայից երկու աշխատանքային հարաբերությունների դատարանի հիմքերի մեջ չկա այն իրավական հիմքը, որ երբ որ աշխատողի նկատմամբ խափանման միջոց կանանք է ընտրվում, այդ աշխատողի աշխատանքային հարաբերությունները պիտի դադարեցվեն, թե կասեցվեն, թե շարունակվեն, մնում են չկարգավորված։ Մենք պրակտիկայում ունենք շատ խնդիրներ, գործադրում չգտնելով իրավական լուծում, կամ աշխատողի համար սահմանում է, որ նա գտնվում է հարկադիր աշխատանքի մեջ, ինչ է գործադրուի համար բեռ է, աշխատավարձի երկրորդ վճարելու, կամ ուղղակի պայմանագիրը լուծում է, բայց խախտելով օրենսդրությունը։ Այսինքն, երբ որ ազատազրկմանը դատապարտվի և պատիժի մեջ կմտնի, բնական է օրենքն թույլ է տալիս, այդ կետը կա, որ կարելի է պայմանագիր լուծել, բայց երբ որ երկար ժամանակ գնում է քրեական հետապնդում և անձնական կալանք, այս աշխատողի իրավական կարգավիճակը մնում է անորոշ։ Եվ վերջին մենք դիտարկում, ես կարծում եմ, որ սա ուղղակի ժամանակի գուցե դրիպակ է եղել, աշխատավարձի վճարման հոդվածում, երբ որ նշում է աշխատավարձը վճարվում է անկախի կամ չեքով և այլն, կանխիկ վճարման մեխանիզմ նախատեսված չէ։ Սա գուցե բաց թողում է կամ ինչ-որ թերացում, որ խնդրի վերանայր, այլապես կստացվի, մենք եթե կանխիկ ենք աշխատավարձ վճարում, մենք խախտում ենք օրենսդրության պահանջները։ Սա է կապված էլ ասեմ, փոփոխությունների փաթեթով առաջարկվող, որ եթե աշխատողի դժվար է գտնել վերջնահաշվարկ կանել այն օր, դրա հետ այնքան էլ համաձայն չենք, որովհետև եթե կա վերջնահաշվարկը փոխանցման մեխանիզմով իրականացնելու հաշվարկերը փոխանցելու մեխանիզմը, կարևոր չէ աշխատողը դիմումը դրեց և ուր է գտնվում, կարևոր է դաշվարկել և վերջնահաշվարկը փոխանցել նրա հաշվերը։ Կարճ ասեմ, շատ կարող է հարց են չեց եմ, պատասխանատվություն ասել է երևի նկատվում են իմ ավելար պարտականությունները գործատվին, որոնք ազաղեն գործատվի իշխանության չարաշամը, չէ որ մենք ունեք պահ պետք է ասել, իշխանային որ ուզեն կավասարակշրենք աշխատանքային հարաբերությունները, մենք ունեն դրանք սուպորտինացված են, մի տարբերություն այն հարաբերությունները, այսինքն աշխատողը հենց սկզբից ենթակա է որպես այդպիսի, ինքը ենթարկում է որոշակի կանոնների, ակտերի իրավական և այդ հարցը նրանում է, թե ինչպես անենք, որպեսի գործատում չարաշահին իր իշխանությունը, միևնույն է գործատում պետք է ունենա և դա այդպես էլ պետք է լինի, չես կարող գործատումի զրկես իր իշխանությունը, այդ մյուս հարցն է, թե ինչպես անենք, որ այդ իշխանությունը չարաշահի, սրա մասին է խոսքը, ու միակ և լավ տարբերակը աշխարհում և ունեցած է դա կոլեկտիվ հարաբերություններն են, այսինքն արհեստակցական միջոցների միջոցով դրան բալանսավորել, այսինքն այդ հարաբերությունները բալանսավոր, երբ որ կոլեկտիվը ինքը իր պաշտերը և իր շահերն է ներկայացնում գործատուին, այս դեպքում են արդեն գործատուին կոլեկտիվին, և սա է խնդիրը ընդհանրապես, իսկ ինչ վերաբերում է կոլեկտիվ բանը, ճիշտ է 2010 թվականին բավականին շատ փոփոխություններ տեղի ունեցավ, ես չեմ ասում, որ դրանք վատ են, և դրանք իրականում շատ առաջ են դարձել, բայց երբ որ մենք չունենք կոլեկտիվ հարաբերություններ իրականացնելու իրական մեխանիզմը, որը գործատուկը որպես այդպիսին հարաբերված է աշխատանքային ուսուցչում, բայց գործատուկը պրակտիկայում հնարավոր չի արել, դա այնպես է գրված, որ դու չես կարող իրական կոլեկտիվ արհեստակցական միությունը, եթե ուզենա արդարացակություն այդ օրենքով նախատեսված կարգով գործատուկի գնա, խելոք իրավաբանը, մեկ իրավաբանը նստած ընդամեն աշխատանքային օրենսդրի պայմանները դրույթները նրանով ընդամենը իշխ օրենքով կզրկի օրենական գործատուկի հնարավորությունը։ Սա մեկ, երկրորդը ինչ ուզում են վերաբերվի անընդհատ ես
հավաքած ծառայությունը առանցքա դես մի քանի տարի զարգացման փուլ։ Ես ընդհանրապես պետք է համաձայն չեմ սրել, սա մի փոքր բան է։ Կան երկրներ, որոնք որ 2-3 տարի անցել են, այսինքն խորհրդային ժամանակաշրջանից մի անգամ իրավական ժողովրդավար պետություն են դարձել։ Երկիր կա, որ 4000 տարի պետականություն չի ունեցել, մենք կարող ենք ժողովրդավար պետություն դառնալ։ Սա պատճառ չէ, որ իսկ մենք ասենք, մեր մոտը գիտեք, իշխան զարգացման փուլ է։ Ես ասեմ, մենք էլ սրան մասին չխոսենք, որովհետև եթե մեղավորները դրցենք, այլ դաշտ ենք ստանցնենք։ Ընդհանրապես սա է։ Շնորհակալություն, շնորհակալություն մեր հյուրերին, մասնակցելու այս քննարկմանը մեր հրավերներով համար։ Ակնհայտ է, որ հարցեր շատ կան, վարչացնելի հարցեր, սակայն շատ կարևոր է, որ այդ վարչացված հարցերը, ներկայացված առաջարկները նաև հաշվի առնեն և դրանով նպաստեն, որպեսզի աշխատանքային օրենսգիրքը մոտենա կատարյալին, ինչ ասեմ, բայց այդպեսի դրական փոփոխություններ այն այնքան շատ լինեն, որպեսզի այդ գործադու աշխատող հարաբերությունների կարգավորումը իսկապես երկուսի համար է նպաստավոր։ Շնորհակալություն Մեդիակենտրոնի սրահում այսօր մենք հրավիրել էինք Թադեոս Ավետիսյանին, Հայաստան Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության աշխատանքի և զբաղվածության վարչության պետ Բորիս Փարաձյանին, Արգենտինայի կոնֆեդերացիայի նախագահ իրավական Ֆելիկ Նաս Տիգրանյանին, Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի իրավապահ և Նարեկ Մուսիսյանին, Հայաստան Հանրապետության ագրարտության ներկայացուցիչ։ Հաջողություն, ձեզ։